Ամերիկերի մեդիա էքսպերտը սակարտլոշի արսեպուլ մեդիա գարեմոզը, Սարդաշորիսով մեդիա որգանիսացի է բուկը գիյատ ծավրով են սակարտլոս խելուսուպրեմիս խրիդան կարտուլի մեդիիս տոտալ ուր կոնտրոլսը, սոգ երդի մատգան իսահակաշուլիս Սուրնալիստ էպսը թավդասխմեպի, մատի պիսիկուրի թուսիտ խերի շորած խոպը սակարտոլոշի ուծխոյելի մեդի էքսպերտ է բիսնածիլիստիս, ուկո սագանգաշում մաչյուն է բելցաղծև։ Սարդաշորիսո որգանիզացի է բիստ The most important thing in any society is that Nebismieri sazogadoebisatvis demokratiis fundamenturi printsipi presis da sitqvis tavisupleba. Samtsukharot sakartveloshi mtsiria damoukidebeli media sashualebebi. Chveni organizatsiis mier jer kidev 2008 tsels chatarebulma kleva machvena, rom sakartvelos khelisupleba titkmis srula dakontroleb satelevizio sirtses. Am vitarebis gamo bevrma kartvelma jurnalistma samsakhurits ki gatova. Սարդաշորիսո մետի օրգանիսացի էպշի պիքրոբենդրոմ, կյղնիս նամդույլի դեմոկրատի ուլի գանույթարեպիսատույս խելի սուպլեպամ դամողուկ իդեպլ ժուրնալիստեկաս խելի արունդաշե ուշալուս։ Ասպիցի տրամ սակարտոլոշի թավիսուպալ մեդիաս մուշավա բաղուջիրս, սագանգեբող ուրադղեմիտ վակվիր դեպիտ դավ ծավլոտ տելեկոմբանիա մեծխրի արխսադա մայեստրո զեզեց ոլիս պակտեպս, մուախլով է բուլի սապալամետոտա սապրեզիդենտո արջանեբի Շեքնելի վիտարեպա, ոտխմուցի անցլևշի ախլատ գամոգոնույլ պակսիս ապարատն չինետիս խերի սուպլեպիս բրձոլաս մագոնեպս։ Ինպորմացիիս տոտալուրի կոնտրոլիս միստիտ լամիս թիտոլ պակս չինեչի սագանգեբո դացուամի ուչինես։ Խելի սուպլեպա ունդա շե